Լաչինը կվերաբնակեցվի ադրբեջանցիներով, Ղարաբաղը ոչ մի կարգավիճակ չի ունենա, Երևանից սպասում են Զանգեզուրի միջանցքի երթուղին։ Երկրորդ օրն է, պաշտոնական Երևանը չի արձագանքում ադրբեջանի նախագահի այս հայտարարություններին։ Երևանն ու Բաքուն նոր փոխադարձ մեղադրանքներ են հնչեցնում։ Հայկական կողմը ապատեղեկատվություն է որակել ադրբեջանական դիրքերի ուղղությամբ կրակելու ադրբեջանի պնդումը։ Որակ կա, որ թանկացնելուց են խոսում, սակագնի հնարավոր թանկացման լուրը լսած բնակիչները ցույց են տալիս իրենց ծորակներից հոսող տհաճ հոտով ջուրը։ Ուկրաինայի նախագահը պնդում է, իրենց աջակցում է նաև Հռոմի պապ Ֆրանցիսկոսը։